Ֆրանսիայում ավարտված է արտահերթ խորհրդարանական ընտրությունների առաջին փուլը։ Նախագահ Էմանուել Մակրոնի միասին հանուն հանրապետության կենտրոնամետ դաշինքը ավակել է ձայների ընդամենը 20%։ Ծայրահեղ աջակողմյան ազգային միավորումը ստացել է Քվեների 33.1%-ական նոր ժողովրդական ճակատ, ձախակողմյան կոալիցիան էլ 28%։ Ծայրահեղ աջերն իշխանության շեմին են։ Ֆրանսիայի վարչապետը կոչ է անում երկրորդ փուլում աջակողմյան ուժերին ոչ մի ձայն չտալ, փորձ է արվում փրկել նախագահ Մակրոնի քաղաքական ուժի դիրքերը։ Վարչապետը պարզաբանել է, որ հանվելու են այն թեկնածուները, որոնց երրորդ տեղում մնալու դեպքում ազգային միավորման թեկնածուները կզբաղեցնեն առաջին տեղը։ Ընտրությունների երկրորդ փուլը նախատեսվում է հուլիսի 7-ին։ Հարևան Իրանում էլ ընտրական կրքերը պահպանվում են նորից երկրորդ փուլի ակնկալիքով, այսօր մեկնարկեց նախընտրական քարոզարշավը, ընտրությունները տեղի կունենան հուլիսի 5-ին։ Դեշտի շարաշտրո բարեփոխական օրենսդիր Մասուդ Փեզեշկյանը հավաքել է 42.5% ձայն, իսկ միջուկային հարցերով նախկին բանակցող Սայիդ Ջալալին 38.6%։ Ընտրողների մասնակցությունը հասել է ընդամենը 40%-ի, սա ռեկորդային ցածր ցուցանիշ է։ Այսպիսով արևմտյան Ադրբեջանում ծնված Փեզեշկյանը ստացել է ընտրություններին մասնակցած 25 միլիոն ընտրողներից ավելի քան 10 միլիոնի քվեները։ Նրա մրցակցի պահպանողականների ճամբարը ներկայացնող Ջալիլիի օգտին քվեարկել է 9 միլիոն 400 000 մարդ։ Առաջին փուլի արդյունքներով պայքարից դուրս են մնացել երկու թեկնածուները՝ խորհրդարանի պահպանողական խոսնակ Մոհամադ Բաղեր Խալիբաֆը և արտարադատության ու ներքին գործերի նախկին նախարար Մուստաֆա Փուր Մոհամադը։ Բոլոր 4 թեկնածուները հաստատվել էին պահապանների խորհրդի կողմից, որի անդամներին ուղղակիորեն և անուղղակիորեն նշանակում է Գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։